ընդամենը անվտանգության վերահսկողության պետական տեսչության կողմից շարունակվում են ապրանքների մանրածախ վաճառքի գների վերահսկողական դիտարկումները։ Տնտեսվարող սուբյեկտների կողմից ապրանքատեսակների մանրածախ երաշխման ամենաբարձր թույլատրելի գների ցանկն առկա է մթերային բոլոր խանութներում։ Տեսուչները համեմատում են ցանկում նշված և արդեն տաղավարում շարված ապրանքների գները։ Այս խանութում խախտումներ չարձանագրվեցին, ավելին, վաճառքի հանած ապրանքների գներն անգամ չեն հասնում սահմանված վերին շեմին։ Օրինակ, խտացրած կաթը կարող են վաճառել առավելագույնը 850 դրամով, բայց վաճառում են 750-ով, կամ տեղական արտադրության ձեթը, որը կարող են վաճառքի անել 1000, վաճառում են 900 դրամով։ Պակաս ապրանքը տեսակներ դե շատ դժվարությամբ իրեն մնացնում, դեմուկը վեր այդ ապրանքն ստանում ենք, ապրանքային 10% ընդամ, ապրանքային 15% ընդամ, ապրանքային 20% ընդամ, դրա նայելի է ստանում։ Սննդամթերքի անվտանգության վերահսկողության պետական տեսչության ներկայացուցիչների ուշադրության կենտրոնում նաև մսամթերքի գներն են, անկախ հանգամանքից իրացվում է խանութում, թե փոքրիկ կրպակում։ Այստեղ նույնպես փակցված է իրացման ամենաբարձր թույլատրելի գների ցանկը։ Մսավաճառն է ընդգծում, մեծ է տավարի մսի պահանջարկը, որն էլ դժվարությամբ են ձեռք բերում։ Տեղական մսերը մի քիչ թանկ է ստացվում, բայց ցենան գիրած 4-2 պիտի այդ ցենան ծախենք։ Թող խրեք մնա, բայց թե քի ժողովրդը դավանի։ Դե ասնանույնը Երևանա մսերն է, իր մեծ կոմբինատը։ Քնամ ու հյուրը հարկարա քամն դրից մեծնեն ու ու հեշտությամբ են ձեր բերում։ Դե յորոն ոնում, նաղ դպերեմ, ես վերջերս 20 բերեմ։ Սննդամթերքի անվտանգության վերահսկողության պետական տեսչության աշխատակիցները այցելելով խանութներ ու վաճառակետեր ոչ միայն իրականացնում են գների վերահսկում, այլև պարզաբանում են ոլորտում գործող իրավակարգավորումները։ Խախտումներ եղել են, որոնք արձանագրվել են, վարչական վարույթները իրականացում են, գտնվում են ընթացքի մեջ։ 500,000-ից 1 միլիոն դրամ սահմանված է տուգանք, արդեն խախտումը կրկնվելու դեպքում նաև կկասեցվի իրացման կետի գործունեությունը։ Վերահսկողություն իրականացնող մարմինների աշխատակիցները գործում են նաև հանգստյան օրերին։ Ապրանքի վաճառքի թույլատրելիից բարձր գին նկատելու դեպքում քաղաքացիները կարող են դիմել պետական տեսչությունների կառավարման կոմիտե՝ զանգելով 5099 կարճ հեռախոսահամարին։ Գենադի Երեմյան, Դավիթ Հարությունյան, Օրլարատվական։